Մենք ուզում ենք, որ մեր քաղաքացին լինի անկախ, եւ մենք այսօր լինելով իշխանություն, մենք ունենք այդքան ուժ կանգնելու ձեր առաջ, ասելու, որ մենք պատրաստ ենք մեր ջանքերը ներդնել Հայաստանի ապագայի գործում, բայց էլի ասում ենք, որոշումը ձերն է, եթե դուք որոշեք, որ մենք պետք է հեռանանք, մենք կհեռանանք, եթե դուք որոշեք, որ մենք պետք է մնանք, մենք կմնանք, բայց մենք կարծում ենք, որ հունիսի 20-ին մեր գնալու եւ մնալու խնդիրը չէ, հունիսի 20-ին ձեր մնալու կամ գնալու խնդիրն է, եւ ես ուզում եմ, որ Հայաստանի քաղաքացին որոշի, որ ինքը մնալու է, որ ինքը շնացնելու է, որ ինքը ապրելու է, որ ինքը հաղթելու է, եւ հունիսի 20-ին այդ հաղթանակի առաջին քարը պիտի դրվի։ Այսօր մեզ մեղադրում են ամեն ինչի մեջ, բայց մենք Հայաստանը եւ Ղարաբաղի արձի բանակցային գործընթացը ստացել ենք մի վիճակում, երբ դա շատ նման է մի օրգանիզմի, որը երկար տարիներ կաթիլ-կաթիլ թունավորվել է, կաթիլ-կաթիլ թունավորվել է, հյուծվել է, թունավորվել է, եւ ի վերջո հայտնվել է մահամերց վիճակում, հայտնվել է մեր գրկում, եւ մի հիմա մեզ ասում եմ, տեսեք, մենք բերեցինք, հարցրեցինք Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի մասին է, то եթե կուզեք նաև մեր զինված ուժերի մասին է, բերեցինք, հարցրեցինք, բայց ահա նրանց գրկում տեղի ունեցավ աղետ այդ օրգանիզմի հետ, իսկ ինչպիսի վիճակում ենք մենք ստացել Ղարաբաղի հարցը, ստացել ենք մի վիճակում, երբ որ Ղարաբաղը դուրս է գցվել, դուրս է մղված եղել բանակցային գործընթացից, երբ որ Հայաստանը Եվրոպայում անվտանգության Ստամբուլյան խարտայով ճանաչել է Ղարաբաղի հարցի կարգավորման այն եղանակը, որը պիտի տեղավորվի տարածքային ամբողջականության կազմում Ադրբեջանի, ստացել ենք մի վիճակում, երբ որ Մեղրին, Ղազախը, Ղազախի շրջանները, Շուշին առանձնացված Լեռնային Ղարաբաղից եւ դրված Լաչինի եւ իրենց ասածով օկուպացված տարածքների շարքում, ստացել ենք մի վիճակում, երբ որ Սերժ Սարգսյանը ինքը հարցազրույց է տալիս խոստովանել, խոստովանելով, որ Հայաստանն ասում էր 7 շրջանները վերադարձում եմ քեզ Ադրբեջան, իսկ Ադրբեջանը ասում էր ոչ, եւ հիմա էլ մի ձայնագրություն են հրապարակել, որը իբր պիտի դառնար կոմպրոմատ իմ վրա, բայց հանրային արձագանքը ուղիղ հակառակն էր, սա նշանակում է երկու բան: այդ մարդիկ, որ մեզ մեղադրում են, թե մենք լավ չենք հասկացել Ղարաբաղի հարցի էությունը կամ բանակցային գործընթացի բովանդակությունը, այդ իրենք չեն հասկացել, որովհետև նրանք հույս ունեին, որ այդ ձայնագրությունը կհրապարակեն եւ հայ հանրությունը կպայթի, բայց նրանք այդ ձայնագրությունը հրապարակեց եւ հայ հանրության նախատինքը պայթեց հենց իրենց գլխին։ Եվ այսօր, այո, մենք բարդ մարտահրավերների առաջ ենք կանգնած, եւ մենք կանգնած ենք մեր պետականությունը, մեր երկիրը նորովի կառուցելու հրամայականի առաջ։ Մենք պետք է նորովի կառուցենք մեր անվտանգությունը, մենք պետք է նորովի կառուցենք մեր բանակը, մենք պետք է նորովի կառուցենք մեր ամեն փողոցը, դպրոցը, մանկապարտեզը, մենք պետք է նորովի կառուցենք մեր հանրային հարաբերությունները, եւ սա է ճանապարհը այս ճգնաժամը հաղթահարելու։ Եվ այո, մենք մեղավոր ենք նաեւ ինչ որ տեղ, որովհետեւ ես հիմա հետահայաց նայելով հասկանում եմ, որ հեղափոխությունը այնուամենայնիվ ուշացավ, եւ ինչ որ առումով ինձ մեղավոր եմ զգում, որովհետեւ շատերը ինձ ասում են, որ ես կարող էի հեղափոխություն կազմակերպել 2008 թվականին,
2013 թվականի նախագահական ընտրություններում շատեր ինձ հորդորում էին առաջադրվել որպես թեկնածու։ Այդ ժամանակ ես դա չարեցի։ Եվ հիմա մտածում եմ, որ գուցե իսկապես դա իմ ամենամեծ մեղքն է, որ հեղափոխությունը տեղի ունեցավ 2018 և ոչ թե 2008 կամ 2013 թվականին։ Բայց այնուամենայնիվ, այսօր մենք պետք է արձանագրենք, որ այս ծանր փորձությունների միջով անցնելով մեր երկիրը և մեր ժողովուրդը չի հուսահատվի, չի կոտրվի, չի կորցնի հավատը և վստահությունը սեփական ապագայի նկատմամբ։ Եվ այս հրապարակ այսօր այդ վստահությունն է ներշնչում։ Եվ մենք, ինչքան ասցի, նախորդ մեր հեղափոխությունը ուշացել է, մեր այս նոր հեղափոխությունը չպիտի հետաձգենք ոչ մի վարկյան։ Այո, ժողովրդից ստացած պողպատե մանդատով մենք պետք է Հայաստանում հաստատենք իրավունքի և օրենքի դիկտատուրա, և պետք է երկրի ողնաշարը, երկրի օրգանիզմը կառուցենք երկաթե հենքի վրա, պողպատե ողնաշարով, պողպատե ձեռքերով, երկրում իրականացնելով պողպատե, բայց ճշգրիտ կառավարում։ Եվ դրա համար այո, մենք ակնկալում ենք նորովին և նորացված մանդատ մեր ժողովրդից, և հույս այտնում, որ հունիսի 20-ին կգնա կընտրական տեղամասեր արձանագրելու, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա, և ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ։